Վարորդների հավաքագրման պրոցեսին ներգրավվածության բացակայությունը անընդունելի է, եւ մենք արդեն իսկ քննարկել ենք պարոն Գրիգորյանի հետ, եւ հուսով եմ այն անձնակազմը, որը ձեզ պետք է հանձնենք հավաքագրման պրոցեսը գրագետ եւ ճիշտ հունի վրա դնելու, իր արդյունքները կտան, որովհետեւ հավաքագրումից, պարոն Կիրակոսյան, նաեւ կախված է արտաժամյայի վճարումները։ Ուզում եմ սա շատ հստակ եւ ուղիղ եթերով ասել, որովհետեւ չի կարող լինել մի իրավիճակ, երբ որ մենք մեր բոլոր աշխատակիցներին, մեր բոլոր վարորդներին նորմալ վճարում ենք բոլոր արտաժամաներով, եւ իրանք որևէ կերպ, որևէ պրոցեսին չեն մասնակցում, մասնավորապես հավաքագրման պրոցեսին չեն աջակցում։ Եվ սա իրականում երևի թե նրանց մեղքն է, չի, սա ձեր դրվածքն է, որը առաջին օրվանից ես ասել եմ, որ անընդունելի է։ Առաջին օրվանից։ Մի ամիս հետո արդեն արդյունքները կհասկանանք, ինչ եք Պարոն ստացել։ քաղաքապետ, այսօրվանից ռանգավորված է բոլոր վարորդներին։ Իսկ հաջորդ շաբաթ ձեր ֆինանսականը կբերեք և Շատ լավ։ կզեկուցեք։